Լորվա աշխարը մեծանուն դերասաններ ու արվեստի գործիչներ է տվել հայ ժողովրդին։ Թատերական շունչը սերը թատրոնի նկատմամբ մեծ է մարզի ամեն մի անկյունում։ Վանաձորի Բոհեմ կամերային թատրոնն է։ Թատրոնը ստեղծվել է 1983-ին Հովհաննես Ավելյանի անվան Պետական դրամատիկական թատրոնի դերասաններ Գրետա Մեթլումյանի, Վրույթ Հարությունյանի ու Մայիս Սարգսյանի ջանքերի շնորհիվ։ 1997-ին թատրոնի տնօրեն նշանակվել է արվեստի վաստակավոր գործիչ Մայիս Սարգսյանը, 2013-ից էլ Բոհեմը տնօրինում է Կանե Ավաքյանը։ Բոհեմցիներն իրենց ընտանիքով հավաքվել ու նշում են մասնագիտական օրը։ Թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ հյուրասիրություն մարզի ղեկավարի կողմից և լավագույն մաղթանքներ, որը փոխանցում է մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Հայոց թատերարվեստում ու մասնավորապես լորու թատերական կյանքում ունեցած ավանդի և թատրոնի միջազգային օրվա արդիվ մարզպետի շնորհակալագրերով պարգևատրվեցին թատերարվեստի մի խումբ գործիչներ, դերասաններ, թատրոնի նվիրյալներ, Բոհեմցիները ևս այդ շարքերում են։ Լորացին լավ գիտի թատրոն, լավ պատմություն ենք ունեցել թատերական և դժվար է գոհացնել մեր հանդիսատեսին, քանի որ նա գրագետ է, լավ դերասանների սերունդ է տեսել և այդքան էլ հեշտ չէ։ Այո, պարտավորեցնող է, անչափ զգացված եմ, սա ինչ-որ տեղ գտնում եմ, որ երկու տարիների աշխատանքն է, չեմ կարող ասել, որ սպասված չէր, որովհետև արտիստները շատ քիչ ուրախանալու առիթներ ունեն, սրանք տարվա մեջ մի անգամ է լինում, մարտի 27-ը մեր շատ սիրելի տոնն է և հաճելի է, երբ որ ինչ-որ չափով գնահատված ես քո աշխատանքում, անչափ շնորհակալ եմ։ Կարծիքով նվիրյալներ են թատրոնում աշխատող մարդիկ, որովհետև ջանք ու եռանդ չեն խնայում իրենց սիրած մասնագիտությանը, իրենց կյանքը նվիրելու մեջ և ուզում եմ հատուկ շնորհավորել բոլորին ու մաղթել երջանկություն, առողջություն և բեմական նորանոր հաջողություններ։ Մանկությունն ու առհասարակ կյանքը սկսվում է հեքիաթից, թե չկա այն, կյանքը մռայլ է ու անգույն, ու դժվար գտնվի մի փոքրիկ, ով գոնե մեկ անգամ չի լուսանկարվել Վանաձորի տիկնիկային թատրոնի տիկնիկների հետ, ով հեքիաթ չի տեսել տիկնիկայինի շնչով։ Լիլիթ Հարությունյանը 14 տարի է տիկնիկների հետ, ամեն բան անում է, որ ժպիտ բերի ամենախիստ հանդիսատեսին, երեխաներին։ Երեխաներին չես կարող, երեխաներին խապելը դժվար է, նրանք ամենի ճնկալում են ուղիղ, պարս, ինչ տեսնում են, այն էլ հասկանում են, դրա համար պետք է այդ աշխատանքը այնպես անթերի անել, որ ոչ մի տեղ սխալ չգրանցվի և փոքրիկը ընկալի այն, ինչ որ տեսնում է և այդպես հավատա այդ հեքիաթին։ Տիկնիկային հեքիաթասած դերասանները ևս բաժակ են բարձրացնում իրենց գործերի հաջողության, մարզի ղեկավարի ուշադրության ու թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ։ Ամեն տարի մեր չի մոռանում մեր մարզպետը, շնորհավորում է մեր բոլորի միջազգային օրը, դրա համար մեր խորին շնորհակալություն ենք հայտնում մարզպետին և մշակույթի բաժնին, առանձնապես մեր թատրոնի բոլոր աշխատակիցների կողմից։ Պիտակի հեքիաթների աշխարհում թատերական ստուդիայում ևս մշակույթի և սպորտի բաժնի պետը ներկա գտնվեց։ Այստեղ փոքրիկ բեմադրության փորձ էր, որից հետո մարզի ղեկավարի անունից Արամ Ռևազյանը շնորհավորեց փոքրիկ դերասաններին։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի թատրոնն է կանչում տիկնիկային թատրոնն էլ հաջորդ կանգառներ։ Այստեղ էլ օրը մասնագիտական տոնի շնորհավորանքների պակաս չունի։ Դրան ավելացավ նաև մարզի ղեկավարի շնորհակալագրերը։ Շնորհակալ ենք մեր մարզպետից նման անակնկալի համար, ճիշտ ասած չենք սպասում, ոչ մի անգամ նման առիթ չի եղել, շատ շոյված ենք և սա ավելի շատ պարտավորեցնող է, որ մեր աշխատանքները էլ ավելի կայանան, բարգավաճեն և մենք բաց ճակատով նայենք մեր ղեկավարներին մեր կատարած աշխատանքների համար։
Հյուրասիրություն ու լավագույն մաղթանքներ մարզի ղեկավարի կողմից նաև աբելյանցիներին, այստեղ մասնագիտական օրը նախ ծաղիկներ են խոնարհվում աբելյանի հուշաքարին, որից հետո մաղթանքներ ու շնորհավորանքներ թատերականներին ու թատերասերներին։ Մարզպետի անունից փոխանցում է փող մարզպետը։ Ձեզ նորանոր հաջողություններ, նորանոր պրեմիերաներ, համոզված եմ, որ այն ինչ ցանկանում ենք, հաստատ կկատարվի այս գեղեցիկ կոլեկտիվի կողմից։ Եվ անձամբ իմ խորին շնորհակալությունը Լոռու մարզպետ պարոն Արտուր Նալբանդյանին նման ուշադրության արժանացնելու համար։ Իհարկե սա պարտավորեցնող է եւ կձգտեմ ավելի լավ աշխատել։ Քանի տարի է օգոստոսի 1-ին կլրանա 21 տարի, որ աշխատում եմ թատրոնում։ Գեղեցիկա, երբ դու գնահատված ես լինում, 8 տարի հետո ինձ գնահատեցին, շնորհակալ եմ։ Թերևս ամենակարևոր բանը արվեստագետի համար դա գնահատված լինելն է, առհասարակ մարդու համար, ինչու միայն արվեստագետի, եւ մարզպետարանն այսօր երևի տեսակ, թե երբ որ շնորհակալագրեր հայտնեց տեխնիկական աշխատողից մինչև դերասան, բոլորը ոնց ոգևորվեցին, սա շատ կարևոր բան է իմ կարծիքով, եւ սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ գործը ապարդյուն չի անցնում։ Իսկ ստեղծագործողներին առհասարակ իհարկե գնահատված լինելը, բազում մրցանակներ, բազում ստեղծագործական նորանոր վերելքներ ու հաջողություններ, թերևս ըստի ամենակարևոր բանը դա է՝ պրեմիերաներ բազմաթիվ եւ հյուրախաղեր ամենակարևորը։ Ալավերդի համայնքի մշակույթի կենտրոնի թատրոնի արտիստներին ու աշխատակիցներին իր եւ մարզի ղեկավարի անունից շնորհավորեց քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը նորանոր հաջողություններ ու նվաճումներ մաղթելու ցանկությամբ։ Այսպիսով թե դերասանները, թե թատերական գործիչներն ինձ երջանիկ ու հպարտ են զգում, որ հենց մարզի ղեկավարն է նաև նրանց հանդիսականը եւ ամեն անգամ ցանկացած հարցով կանգնած արվեստագետի կողքին, եւ արդեն տարիների պատմություն ունեցող ավանդույթը չխախտելով իր մասնակցությունը ունենում նաև նրանց մասնագիտական օրը իսկական տոնի վերածելու գործում։ Անետ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Սպիտակ, Ստեփանավան, Վանաձոր, Ալավերդի։